Բարի երեկո բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միանում ես։ Շնչառական հիվանդությունների սրացումը սեզոնային բնույթ է կրում, և նման սրացումներ ամեն տարի լինում են։ Տարվա այս եղանակին երբնությունն անցումային փուլում է, հիմնականում տարածված են օդակաթիլային վարակները։ Երբ խոսքը երեխաներին է վերաբերում, բնականաբար մայրիկները դառնում են անզոր, անգամ իմացած բուժման տարբերակները մոռանում են։ Նրանց օգնելու համար տաղավար են հրավիրել մանկաբույժ Սուսաննա Հարությունյանի։ Բարև ձեզ, Բժկուհի։ Բարև ձեզ, Արայիկ։ Բժկուհի, արդեն գարունն է դրսում, ձմռանը հրաժեշտ ենք տվել, բայց կարծես թե տրամադրությունները դեռ ձմեռային են։ Այս անցումային այս փուլում ինչի հետ է պայմանավորված այսքան մեծ թվով հիվանդները, ինչու է հիվանդությունները տարվա այս ժամանակահատվածում շատ լինում։ Դե մենք գիտենք, որ վերին շնչուղիների սուր վարակը հիմնականում կրում է սեզոնային բնույթ, հիմնականում գարնանը աշնան եղանակին ակտիվանում է։ Սակայն իմ անձնական փորձից կարող եմ ասել, որ այս տարի օրինակ նաև ձմռանը մենք բռնկում ունեցել ենք դեկտեմբեր ամսին տվյալ հիվանդության, վերին շնչուղիների սուր վարակ։ Դա պայմանավորված է հիմնականում ձմեռից հետո երեխաների մոտ մի թեթև իմունոդիֆիցիտով, այսպես ասեմ, վիտամինների պակասով, հետո երբ սկսում է փոքրինչ եղանակը տաքանալ, մայրիկները շուտ հանում են տակ-տակ շորերը, և մի փոքր նաև մրսածությունն է գումարվում, այդ պատճառով այս ամիսներին հիմնականում ակտիվանում է, ինչպես նաև տաք եղանակը նպաստում է, որ վիրուսները ավելի արագ զարգանան։ Այս օրերին որ հիվանդություններն են ավելի շատ։ Այս օրերին շատ ենք առնչվում վերին շնչուղիների տարբեր հիվանդությունների, օրինակ նազոֆարինգիտ, սուր օտիտ, տոնզիլիտ, նմանատիպ հիվանդություններ ամեն օր մենք ունենում ենք։ Բավականին հարցեր ունենք մայրիկների կողմից, միանգամից անցնեմ դրանց։ Շնչառական ուղիների հետ կապված խնդիրների առկայության դեպքում ճիշտ է երեխային տանել մանկապարտեզ կամ դպրոց։ Երեխային տանել դպրոց կամ մանկապարտեզ ցանկալի չէ, նախ եւ առաջ երեխայի համար ցանկալի չէ, քանի որ եթե երեխան ունի վերին շնչուղիների սուր վարակ, նրան անհրաժեշտ է մնալ տանը տնային լավ պայմաններում, բավարար քանակի հեղուկ ընդունել, ադեկվատ սնուցում ստանալ, բացի այդ կատարել բժշկի նշանակված միջոցառումները, որպեսզի շուտ ապաքինվի։ Եվ երկրորդ դարձյալ շատ կարևոր պատճառ, որ երեխան հիվանդ երեխան դուրս գալով շրջապատ, դպրոց, մանկապարտեզ համարվում է վարակի աղբյուր շրջապատի երեխաների համար։ Եվ քանի որ այս կանոնը շատ ծնողներ չեն հետևում, մենք ունենում ենք բռնկումներ։ Հարցնում են գրիպ և հարբուխ, արդյոք նույն երևույթներն են սրանք։ Ահա, գրիպ ի նկատի ունեն վարակը, վերին շնչուղիների սուր վարակը, դրանք տարբեր երևույթներ են։ Մենք հաճախ ցանկացած հիվանդություն, որը շնչուղիների հետ կապված է, անվանում են գրիպ։ Այո, այստեղ կոնկրետ գրիպ ժողովրդի նկատի ունի քթահոսություն, բայց գրիպը դա վիրուսի պարզապես տեսակ է, եթե ի նկատի ունեք վերին շնչուղիների սուր վարակը, դա հիվանդություն է, որը զարգանում է վիրուսի կամ մարիայի պատճառով, կամ վիրուսամարիային պաթոլոգիա է, իր համապատասխան ախտանիշներով, քթահոսություն, հազ, բկանցքի ցավ, ջերմության բարձրացում, թուլություն, իսկ հարբուխը ոչ թե հիվանդություն է, այլ օրգանիզմի մի վիճակ, որին բնորոշ է քթահոսություն, փռշտոց, հազ։ Հարբուխը հիվանդություն չէ, իսկ վերին շնչուղիների սուր վարակը հիվանդություն է։ Հարցնում են հատկապես մինչև 1 տարեկան երեխաների դեպքում բնական ինչ միջոցներով կարելի է կանխարգել հիվանդությունը։ Բնական միջոցներով ի նկատի ունեք ժողովրդական միջոցները։ Ասեմ, որ մինչև 1 տարեկան և 1 տարեկանից բարձր երեխաների համար հնարավոր չէ բնական կամ ժողովրդական միջոցառումներով կանխարգել հիվանդությունը, սակայն կարելի է հիվանդությունից խուսափել, օրինակ պետք չէ երեխային տանել
Այնպիսի մի տեղ, որտեղ շատ մարդիկ կան, մարդկային կուտակումներից հեռու պահել հիվանդ մարդկանցից, սենյակի օդը հաճախակի օդափոխություն կատարել, հատկապես եթե պետք է երեխային դուրս հանել մի ուրիշ սենյակ և օդափոխել սենյակը, հատկապես եթե տանը դրված է վառարան, եթե տանը ծխողներ կան, դրա մասին էլ չեմ խոսում, բնականաբար եթե երեխաներ կան տանը, ծխել հարկավոր չէ ընդհանրապես։ Իսկ հա այս շրջանում, երբ երեխան հիվանդ է, փողոց տանել երեխային, թույլատրվում է, գուցե խրախուսվում է բժշկի կողմից։ Փողոց տանել երեխային ցանկալի չէ իհարկե, ես արդեն ասացի, որ երեխային անհրաժեշտ է ավելի շատ տանը մնալ, հանգստանալ, ստանել ապակինում, այո, բայց եթե սեփական տուն է, բակ է, բավարար է երեխայի վիճակը, եղանակային պայմանները թույլ են տալիս, կարելի է երեխային բակ տանել, մաքուր օդ շնչելու նպատակով, մի փոքր հանգստանալու նպատակով, բայց տանել փողոց, երկար քայլացնել կամ մեկ-երկու խանութ մտնել ցանկալի չէ իհարկե։ Տանը փակելը եւս սխալ է։ Եւս սխալ է իհարկե, եթե երեխայի վիճակը բավարար է, տվյալ պահին երեխան չի ջերմում, կարելի է դուրս հանել երեխային, բակ հանել, մի փոքր խաղացնել դրսում, մաքուր օդ շնչի, այդպես։ Բժշկուհի, ունենք տեսահարցեր եւս, խնդրեմ դիտենք դրանք։ Գարնանամուտին բոլորս էլ վիտամինների պակասություն ենք զգում, թե մեծերը, թե փոքրերը, կուզենամ իմանալ, ինչ վիտամիներ կարող եք առաջարկել մեր փոքրերին այս հիվանդությունների դիմանալու և իմունիտետը բարձրացնելու համար, ինչպես նաև ախորժակը բարձրացնելու համար։ Այս օրերին շատ են այդ հարցը ինձ տվել, ինչ վիտամիններ օգտագործենք, ինչ անենք, որ չհիվանդանան։ Իրականում այդ վիտամինային կոմպլեքսները այդքան էլ արդյունավետ չեն լինում, մենք կարող ենք նշանակել երեխային վիտամիններ ձմեռից հետո, սակայն չենք կարող ասել, որ այդ վիտամինային կոմպլեքսը, որ երեխան ստացել է, այլևս նա չի հիվանդանալու կամ քիչ է հիվանդանալու։ Կարելի է տարիքին համապատասխան ցանկացած վիտամիններ օգտագործել, հիմնականում կազմությամբ դրանք շատ նման են իրար, բայց լիովին… Որ տարիքից է թույլատրվում։ Որ տարիքից… Մի տարեկանից սկսած կարելի է օգտագործել վիտամիններ, նաև ավելի փոքր տարիքի երեխաների համար հակացուցում չէ, եթե երեխան ալերգիա չունի տվյալ վիտամինների նկատմամբ օրինակ։ Սա եւս պետք է նախորոք ստուգել, մինչև վիտամիններ նշանակել, ինքնուրույն պետք չէ, այսինքն։ Ես խորհուրդ չեմ տալիս ինքնուրույն վիտամիններ նշանակել, հետո հետազոտություններ հիմնականում ցույց են տալիս, հետազոտությունները, որ վիտամինների օգտագործումը մեզ չի փրկում հիվանդացությունից, օգնում է, բայց 100%-անոց էֆեկտիվություն չունի։ Շատ լավ, հաջորդ տեսահարցը դիտենք, խնդրեմ։ Եթե երեխան բարձր ջերմաստիճան ունի, կրում է արդեն իր մեջ այդ ինֆեկցիան, վիրուսը կրում է, ջերմություն ունի բարձր, արդյոք ճիշտ է անմիջապես, երբ որ մայրը դիմում է միջոցներ, ձեռքի առնում միջոցներ իջացնելու ջերմաստիճանը, որ դեպքում է, որ դեռ վտանգ չկա և արդյոք երբ կարելի է դեղորայքային իջեցմանը դիմել։ Ճիշտ է մեր անհանգստությունը այդ հարցում, պետք է անպայման դրան սնուցել և ինչ կերակուրա պետք տալ երեխային հիվանդ ժամանակ, որպես վերականգնողական, որպեսի որ շուտ լա առողջանա և օգտակար լինի։ Մենք համարում ենք ջերմություն, երբ երեխայի ջերմությունը լինում է բարձր ջերմություն, երբ լինում է երեխայի ջերմությունը 38.5 աստիճան ցելսիուսից բարձր, այդ դեպքում կարելի է օգտագործել ջերմիջեցնող պրեպարատներ, առաջին ընտրության պրեպարատներ, օրինակ իբուպրոֆեն կամ պարացետամոլ։ Դրանից դեպքում նույնությամբ փոքր երեխաների համար համապատասխան քաշի։
կարելի օգտագործել, եթե երեխան ջերմություն ունի դրանից ցածր եւ նրա ինքնազգացողությունը բավարար է, կարելի է ջերմիջեցնող չտալ, քանի որ ջերմության բարձրացումը ունի նաեւ իր օգտակար հատկությունները։ Այ հաճախակի ջերմիջեցնողներ տալը երեխային հնարավոր է նրա օրգանիզմը թուլացնի, այսինքն օրգանիզմը այլևս չկարողանա ինքնուրույն պայքարել ջերմության դեմ։ Ոչ, չենք կարող ասել, որ հաճախակի տանկ ջերմիջեցնող օրգանիզմը չի պայքարելու, սակայն կարելի է թույլ տալ, որ ինքը մի փոքր ջերմի եւ դրանով կակտիվացնենք նրա իմունիտետը ավելի լավ, քան օրինակ վիտամինների կիրառման արդյունքում։ Եվ երկրորդ հարցը սննդի հետ կապված, այո, շատ մայրիկներ ձգտում են հիվանդ օրերին երեխայի հիվանդ ժամանակ կերակրել, բայց դա էլ կրկին սխալ է, քան եթե երեխան հիվանդ է, նա կարող է ունի բկանցքի ցավ, օրինակ ախորժակի վատացում, պետք չի նրան ստիպել, որ ինքը ուտի, անդադար ուտի, պետք է, շատ կարևոր է, որ երեխային ադեկվատ խմացնել շատ հեղուկներ, որպեսզի այդ ինտոքսիկացիայից դուրս գա, իսկ կերակրել կարելի է չափավոր, քիչ-քիչ քանակներով, ինչքան ուզում է երեխան։ Այ մենք հարց ունենք այսպիսի, ինչ սննդատեսակ չի կարելի տալ ջերմող երեխային։ Ջերմող երեխային ընդհանրապես կան կարծիքներ, որ ջերմող երեխային օրինակ չի կարելի ձու տալ կամ կաթ տալ, բանան տալ, սակայն հետազոտություններ, որոնք ապացուցում են դրա իսկությունը, մենք այս պահին չունենք, դրա համար ես վստահաբար չեմ կարող ասել, որ պետք չէ տալ այս սննդա տեսակները երեխային։ Ասենք թողնենք մայրիկների հայեցողությանը։ Այո։ Շատ լավ, ունենք եւս մեկ տեսահարց, խնդրեմ։ Ինտորնիկը շուշուտ կետերնումա, եւ շուշուտ էլ գրիպան ունումա, դա ինչու հետ է, ինչին հետ կինի կախված։ Ես ազանին իդ մորքեր ուտեմ, որ չի վանդանան։ Տատիկի հարցին պատասխանենք, հավանաբար նախ ցանկալի է, որ երեխան մեկ անգամ անցնի հետազոտություն նեղ մասնագետի կողմից, զնվի, քթի լորձաթաղանթները զնվեն, կատարվի արյան ընդհանուր քննություն, հատկապես թրոմբոցիտների հետ կապված տվյալներ, մակարդելության հետ կապված, սակայն տատիկին հանգստացնեմ եւ ասեմ, որ վերին շնչուղիների սուր վարակը ընդհանրապես հաճախակի կրկնվող հիվանդություն է եւ այդ պարագայում քթի լորձաթաղանթը դառնում է խիստ փխրուն, անոթները դառնում են թափանցելի եւ տեղի ունենում արյունահոսություն։ Այսինքն ամեն դեպքում պետք չէ միանգամից խուճապի մատնել։ Խուճապի մատնվել պետք չէ, պետք է այդ պարագայում օրինակ քթի լորձաթաղանթները լվանալ ֆիզլուծույթով եւ որևէ անոթասեղմիչ պրեպարատ օգտագործել։ Հիմա բալիկի հարցը։ Բալիկի հարցը։ Բալիկի հարցը։ Ցանկացած տեսակի միրգ կարող է օգտագործել երեխան, իհարկե ավելի շատ կարելի է ցիտրուսային, վիտամին C պարունակող մրգեր օգտագործել, բանջարեղենից բիբարը օրինակ շատ խորուրդ է տրվում, սխտորը եւս պարունակում է մեծ քանակությամբ վիտամին C, սխտորը, բիբարը, ապելսին, մանդարին։ Մեր հեռուստադիտող Կարինեն հարցնում է նշիկների սուր բորբոքում ինչի հետևանքը։ Ահա, նշիկների սուր բորբոքման հիմնական մեղավորը 85% դեպքերում վիրուսներն են, վիրուսային ծագման միկրոօրգանիզմներն են եւ միայն 15%-ը մանրեային ծագման, միկրոօրգանիզմները ստրեպտակոկերն են, ստաֆիլակոկը, վիրուսային ծագման միկրոօրգանիզմները շատ-շատ են եւ դրանք բոլորը կարողել չենք հետազոտել, թվարկել, հիմնականում ենտերովիրուսներ, ադենովիրուս, կոքսակի վիրուս, դրանք են։ Շատ լավ, հարցնում են, անգինայի բուժման մեթոդներից մեկը լազերոթերապիան է, մեզ մոտ կիրառվում է այս տարբերակը եւ որ տարիքի երեխաներին է թույլատրվում այս եղանակով բուժել։ Լազերոթերապիան մեզ մոտ կիրառվում է, այս միջոցը մեզ հայտնի է դեռ անցյալ դարի 70-ականներից և մինչ օրս օգտագործվում է, այն համարվում է ֆիզիոթերապևտիկ միջոցառում, բավականին անցավ է, ոչ ինվազիվ է, ինչ շատ կարևոր է պացիենտի համար։
տարիքը երեխա տարիքը հիմնականում 2.5 եւ բարձր երեխաների համար կարելի է կիրառել, այն անվնաս միջոցառում է եւ բնականաբար ավելի ցանկալի է, քան տոնզիլեկտոմիան, հեռացումը նշիկների, ինչը շատ մոդայիկ է դարձել, այդքան էլ անցանկալի է։ Դա կիրառվում է այն դեպքում, եթե երեխան հաճախակի է հիվանդանում տոնզիլիտով, կարելի է կիրառել լազերոթերապիա։ Այսինքն մեզ մոտ դա այս տարբերակը կիրառվում է։ Այո, մեզ մոտ կիրառվում է այս տարբերակը, մեր լոր բաժանմունքում, ֆիզիոթերապիայի բաժանմունքում կիրառվում է համապատասխան կուրսերով, երեխաները գալիս են, ստանում են այդ միջոցառումները եւ երբեմն լինում է լավ արդյունք։ Շատ լավ։ Երեխաս 1 տարեկան 5 ամսական է։ Սեզոնային վարակների ժամանակ հիվանդանալով հաճախ կրկնվում է հիվանդությունը։ Սա ինչի հետևանք է, գուցե իմունիտետի խնդիրը։ Վստահաբար ասել, որ իմունիտետի խնդիրը չենք կարող։ Հիմնականում խոսքը գնում է լինում են սուր վարակներ հաճախակի կրկնվող, եթե բնածին կամ ձեռբերովի իմունոդիֆիցիտ է լինում, բայց դա շատ հազվադեպ է։ Հիմնականում պատճառը տարածքում գտնվող վիրուսներն են, օթի խոնավությունը ևս կարող է նպաստել, պատճառ կարող է հանդիսանալ տարբեր հիվանդ մարդիկ, վարակի աղբյուր, օթի աղտոտվածությունը, տանը ծխելը կամ շրջապատում ծխելը, այս միջոցը սեզոնայնությունը կապ ունի, այսինքն այդտեղ մայրիկը կապ չունի։ Շատ լավ, փող չան հանգստանա, դա իր տարիքին բնորոշ է, որ այդ տարիքում ավելի զգայուն են լինում տարբեր ինֆեկցիաների նկատմամբ։ Այսինքն վախենալ պետք չէ, որ երեխան հաճախակի է հիվանդանում, միանշանակ մայրիկը թող չմտածի, որ երեխան հիվանդ կոտ է։ Ոչ, պետք չէ վախենալ, պետք է ընդամենը տանել սիմպտոմատիկ բուժում երեխայի հետ կապված, օրինակ քթահոսության դեպքում քթի լորձաթաղանթների լվացում, անոթասեղ միջպրեպարատների օգտագործում, այդքան։ Պետք է արդյոք բուժել հազը։ Հաջորդ հարցը մեր։ Բուժել հազը։ Հազը կարելի է բուժել։ Ընդհանրապես այդ հարցը լայն կարելի է խոսել այդ հարցի շուրջ, ծավալուն է, այո։ Պետք է սկզբում կողմնորոշվել այդ հազի պատճառը, ինչու է հազում երեխան։ Հազ կարող է լինել սովորական քթահոսության պատճառով, օրինակ, հազ կարող է լինել թոքաբորբի ժամանակ։ Բնականաբար թոքաբորբի ժամանակ մենք բուժում ենք հազը, բրոնխիտների ժամանակ եւս բուժում ենք, բայց կան հազի տեսակներ, որ կարելի է նաեւ չբուժել։ Օրինակ, վերին շնչուղիների սուր վարակը կարելի է չբուժել հազը, այսպես ասեմ։ Իսկ հնարավոր չէ՞ որ խորանա ավելի։ Հնարավոր է խորացում լինի, բայց մենք բուժում ենք ոչ թե հազը, այլ հազը առաջացնող պատճառը, այսպես ասեմ, որ ավելի հասկանալի լինի։ Շատ լավ, հաջորդ հարցին անդրադառնանք, որ ցննդատեսակներով կանխարգելել մրսածության հետևանքները, բարձրացնել իմունիտետը։ Բնականաբար անհրաժեշտ է վիտամիններով, միներալներով հարուստ սննդատեսակներ օգտագործել, մրգեր շատ, բանջարեղեն շատ, ես արդեն նշեցի ցիտրուսային մրգերը։ Այս եղանակին մի փոքր դժվար է շատ մրգեր, շատ բանջարեղեններ եւ հատկապես ջերմոցային են, արդյոք սրանք բավարար քանակությամբ վիտամին են պարունակում, թե պարզապես լրացնելու համար ենք դրան գնում օգտագործում։ Պարզապես երևի թե լրացնելու համար, տարբերություն այս պահին դնել ջերմոցային եւ ոչ ջերմոցային ես չեմ կարող, բայց եթե առկա է, կարելի է նաեւ օգտագործել այդ բանջարեղենը։ Բալիկս 3 տարեկան է այս պահին, ներողություն, հիվանդ է, քթից թանձր արտադրություն ունի, ինչ անեմ, հնարավոր է թարախային օջախը վնասի ականջները։ Եթե երեխան ունի թանձր արտադրություն քթից, դարձյալ անհրաժեշտ է դիմել նեղ մասնագետի կամ մանկաբույժի։ Առանց երեխային զննելու կարող եմ ասել, որ տվյալ մայրիկը կարող է քթի լորձաթաղանթները լվացում անել սովորական ֆիզ լուծույթով, որը բավականին բացարձակ անվնաս է եւ շատ օգտակար միջոցառում է եւ բոլոր մայրիկները կարող են կիրառել։ Նաեւ տարիքը ճշտենք, որ բոլոր տարիքի երեխաների համար, սկսած նորածնային։
հասակից կարող են օգտագործել եւ շատ լավ պրոֆիլակտիկ միջոց է, որպեսզի երեխաները չհիվանդանան։ Եթե նույնիսկ երեխան հիվանդ չէ, կարելի է քթիլվացումը կատարել օրը 2-3 անգամ, որպեսզի խուսափենք վիրուսով վարակվելուց։ Եվ երկրորդ մասը հարցի, կարող է արդյոք վնասել ականջը, կարող է վնասել, իհարկե կարող է, որովհետև մեր քթի խորոչը ականջին միացնող մենք ունենք խողովակ, դա կոչվում է Եվստախյան փող, եւ տվյալ լորդը, տվյալ արտադրուկը եւ ինֆեկցիան կարող է այդ խողովակով հեշտությամբ ներթափանցել դեպի ականջ եւ առաջացնել սուր օտիտ ականջի բոլոր։ Միայն ականջն է այս դեպքում վտանգված, թե կարող են նաեւ աչքերը, չգիտեմ, գլուխը։ Աչքերը դարձյալ կարող են վտանգված լինել, կարող է զարգանալ կոնյուկտիվիտ, աչքերը քթին կապող եւս խողովակներ կան եւ դրանք ինֆեկցիան եւս հեշտությամբ կարող է վերև բարձրանալ դեպի աչքերը։ Մի խոսքով աչքաթող չանեն, բուժեն, հետևեն։ Այո, այո։ Շատ շնորհակալություն բժշկուհի հարցադրումներին սպառիչ պատասխան տալու համար։ Շնորհավորում եմ նաև ձեզ Գալիկ տոների կապակցությամբ, այսպես ասած, մեկ ամսյակի կապակցությամբ, եւ մաղթում ձեզ այն ամենը, ինչ ինքներդ կմաղթեք։ Շնորհակալ եմ ես եւս ձեզ շնորհավորում եմ եւ Արցախահայ բոլոր կանանց եւ աղջիկներին, մայրերին շնորհավորում եմ։ Ցանկանում եմ երիտասարդություն, առողջություն։ Շնորհակալություն։ Այսօրվա համար այսքանն էր, եղեք եղեցիկ, սիրված ու ցանկալի։ Կհանդիպենք։